Ըստ ձեզ Հայաստանում քանի տոկոսով այդ հանկարծը ապրանքը? Ըստ ձեզ քանի տոկոսով այդ հանկարծը ապրանքը? 20 երևի։ Դժվար է ձեր համար սննդամտերիք ձեռք բերելը գնելը։ Նո, թոշակառուների համար միշտ դժվար է, մինչև էլ էլ դժվար։ Բայց բավարարում է ձեր թոշակը ձեզ, որ կարողանաք մինիմալ ծախսերը հոգալ։ Ոչ, չի բավարարում։ Այսինքն դեղերին էլ չի երիկում։ Այսինքն եթե թոշակառուն չունենա որևիցե օգնող մեկը, չի կարող։ Չի կարող։ Ասա ձեզ ապրանքը քանի տոկոսով այդ հանգացը։ Ապրանքը, ո՞ր ապրանքը։ Սննդամթերք։ 70%, 50%, այդ հանգացը լավ չէ։ Նայած ո՞ր ապրանքը։ Սննդամթերք։ Օրինակ ձեթերը երևի 100, իսկ մնացածը 10-20, բայց որոշ ապրանքներ իջել են ոնց որ։ Որո՞նք։ Հենց հիմա չեմ կարա ասեմ, բայց գիտեմ, որ առնելուս նկատում եմ, որ իջած է։ Սննդամթերքի մասին է խոսքը։ Այո։ Ձուր նայն տվյալներին, ոսկի 2014-15 տվյալներով նայենք, կամ 2018-ի, մոտ 20-30%։ Հա կարա լինի, մի 8 տարվա մեջ կարա լինի, մգնալով էլ ավելի կթանգանա։ Որովհետև հիմա պատերազմը որ գնում է Ուկրաինայում, Ուկրաինայի պատերազմը թե ավարտվի մոտ ոչ թե մոտ, այլ 3 տարի դեռ ծորեն չի ցանվելու։ Սա նշանակում է, որ համաշխարհային գլոբալ ճգնաժամ է սպասում։ Մոտ աշխարհի մոտ 1.1 միլիարդ 300 միլիոնը հավանականությունը շատ է, որ կարան սովից մեռնեն։ Օրինակ հիմա Աֆրիկայում ամբողջ գլոբալ սով է գնում։ Մեր տարածաշրջանի վրա էլ է կանդրադառնա անպայման։ Առանց դրա չի կարա լինի։ Եվ շատ է, պետք է մյուսներին հարցնեք։ Ես օրինակ չեմ կամ օգտվում շատ բանից, մի հոգի եմ։ Չեմ ման, բայց որ բարձրացել, ամեն ինչն է բարձրացել։ Ծամոնից սկսած, ասեմ, ես ծխերը թողել, ծամոնից սկսած բարձրացել։ Դե արդեն պատկերացրու։ Չեմ կարա ասեմ, բայց 20-ից ավել մթերային ապրանքների մեջ զգում եմ արդեն փոփոխություն։ Կոնկրետ ո՞ր ապրանքներին է, որ տեսնում եք։ Կատնամթերքի մեջ, որ հաստատ մակարոնեղ են, ինչ-որ կապված ալյուրի հետ, եւ այլն, հացահատիկ։ Առևտուր չեք անում, ինչ-որ գնում եք։ Տարբերություն չեք զգում։ Ինչ տարբերություն։ Գնային։ Չէ։ Չէ։ Դե գումարոնը ունեցող համար ինչ տարբերություն։ Գին չի արցունում։ Ինչ դու գին հարցնում եք։ Չէ։ Այսինքն գումար ունեք։ Ունեմ։ Ասա ձեզ ապրանքը քանի տոկով ծավալ հանգած է։ Հենի որ 20% 100%-ով։ 100%-ով։ 1 կիլո բան բանի դառնում իր ենքախ դա չնայած գյուղացին թքե։ Էդ իրանք են, իրաց խանութների մեջ ամեն ինչ տանգը դրած։ Եղածուց էլ մենք ծերի օռնում են, մեր լիտր կոթը 120 դրամ, 130 դրամ օռնում է, մեր ասել 355-500 են ծողում։ Դա էժան է, հա։ Դա մեր վերեն չոզում, չէ՞։ Ժողովրդի վերեն չոզում։ 1 կիլո պիսոկն էլ է 600 դրամ։ Հենի ես վարձով օբրուխ տղա։ Ոչ կոնում եմ պիսոկով չայ խմեմ, գույնն էլ չկա, է գույնը արդեն հնդինյա թանգը ծրած։ Եվ այդ չա թանգը ծրած, եթե լա բենզինի հետ կոպուկ։ Ուաշվե պանչկա, մենիշտը թանգը ծրած։